Վանաձորյան ծուդարձի ամփոփ տեղեկատվությամբ Ֆորտունա մարզայինի եթերում Վանաձորյան օրեր հաղորդաշարի այս շաբաթվա թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր Վանաձորի քաղաքային մարզադաշտում անցեկացվել մարզական փառատոն մարզամշակութային միջոցառումը։ Փառատոնն իրականացվում է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ և Լոռու մարզպետարանի ու Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ։ Արդեն ավանդական դարձած մարզամշակութային միջոցառումը հոբելյանական տասնամյակը տոնեց, ինչն էլ թերևս նպաստեց Վանաձորի քաղաքային մարզադաշտի աննախադեպ մարդաշատ լինելուն։ Հոբելյանական մարզական փառատոնի անդրադարձը մեր հաջորդ շաբաթվա թողարկմանը, իսկ այժմ ևս մեկ սպորտային լուր։ Օրերս աշխատանքային այցով Լոռու մարզում էր սպորտի և երիտասարդության հարցերի նախարարը։ Վերջինս եղավ նաև Վանաձորի մի շարք մարզադպրոցներում, որտեղ էլ ծանոթացավ տեղի մարզադպրոցների խնդիրներին։ Այս և այլ մանրամասներից ծանոթացեք առաջարկվող տեսանյութից։ Վանաձոր քաղաքում մինչ այժմ քաղաքապետարանի ենթակայության տակ գործել է 9 մարզադպրոց, բայց քանի որ թեթև ատլետիկայի և ձմեռային մարզաձևերի մարզադպրոցը կազմալուծվեց քաղաքապետարանի ենթակայության տակ, որպես առանձին միավոր ընդգրկվեց ձմեռային մարզաձևերի մարզադպրոցը, իսկ ընդհանուր առմամբ քաղաքում գործում է 16 սպորտային կազմակերպություն, որից 3-ը մարզական ակումբներ են, իսկ մնացած մարզադպրոցներն արդեն գործում են հանրապետության ենթակայության ներքո։ Այսօր մարզադպրոցների համար առաջին խնդիրը մարզագույքի պակասն է։ Կան մարզաձևեր, որոնց օգնում են նաև ֆեդերացիաները գնդակի տեսքով, մարզահագուստի, մարզակոշիկի տեսքով, բայց այսօր ասեմ, որ էլի չի բավականացնում, մարզագույքը լիարժեք, ասենք, որ հասնի մեր մարզիկներին։ Նախարարտեղում ծանոթացավ մեր մարզաբազաներին, մեր լսեց մեր մարզիչների, մեր մարզիկների ցավը, և հիմնական օգնությունը, որ նախարարությունը այսօր, ես այսպես հասկացա, որ կարող է օգտակար լինի մեզ, դա մարզագույքով ապահովելն է։ Հաջորդ կարևորագույն խնդիրը քաղաքում խաղային մարզաձևերի առանձին մարզադպրոցի բացակայությունն է, որը հնարավորություն կտար ձմռանամիսներին ևս զարգացնել խաղային մարզաձևերը։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի խոսքով այս հարցը բազմիցս բարձրացվել է, սպասում են կառավարության որոշմանը։ Խնդիրներին զուգահեռ քիչ չեն նաև ձեռքբերումներն ու նվաճումները։ Մասնավորապես տարոն 4 թաղամասում ընթացքի մեջ են ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից ֆուտբոլի ակադեմիայի կառուցման աշխատանքները 4 մարզադաշտով։ Հնարական աշխատանքները նախատեսված է ավարտել մինչև 2016 թվականը։ Չնայած այն հանգամանքին, որ հանրակրթական դպրոցներում գնալով նվազում է աշակերտների թիվը, Վանաձորի մարզադպրոցներում սաների պակաս չի զգացվում։ Ծանրաբեռ նված էր գործում մինչև հիմա որոշակի թեթևացել է, ունի ինչ մյուս մարզադպրոցները, սա էլ իր յուրահատուկ խնդիրն ունի, օդափոխանակության հետ կապված խնդիրներ կան մեր մարզադպրոցում, համակարգը համարյա թե չի գործում։ Ես կփորձեի, որ այս հարցը բարձրացնեմ նախարարի առաջ, որպեսզի ակնկալենք, որ կօգնեն։ Պատրաստված ժամանակ, երբ շինարարությունը վերջացել է, այդ խնդիրը հենց արկա մնացել է, գործում է, բայց իրեն չի արդարացնում։ Պարզապես, եթե միացնում ենք, այդ տակ քամին փչում է երեխաների վրա, և նրանք կարող են շատ շուտ հիվանդանալ։ Դրա համար չենք միացնում ենք միայն վերևի մասը, որ քաշում է, այս դա բավարար չի խնդրի լուծման համար, խոնավությունը շատ է լողավազանում, դրա համար կարևոր է, որ կորոզիայից պաշտպանել համ կառույցը, համ էլ առողջության համար շատ վտանգավոր է։ Այսօր Վանաձորի տարբեր մարզադպրոցները հաճախում շուրջ 2350 մարզիկ, բավարար է նաև մարզիչների թիվը՝ մոտ 130։ Նախատեսված է այս թիվն ավելացնել ևս 6-ով, ավելացման միտում կա նաև վերջիններից աշխատավարձի պարագայում։ Պատանիները և դեռահասները այսօր սպորտ դպրոցներ հաճախում են, այսօր մենք խնդիր ունենք միայն բարձր երիտասարդների և մեծահասակ տարիքի խմբերում, որովհետև ասենք այսօր կա բանակ գնալու հարցը, եթե նախկին ԽՍՀՄ-ի ժամանակահատվածում Հայաստանի չեմպիոններին, սովետականության մրցանակակիրներին ազատում էին բանակի ծառայությունից, այսինքն ոչ թե ազատում էին, համապատասխան սպորտ վաճտերում էին ծառայում, այսօր այդ խնդիրը մենք ունենք։ Ճիշտ է, եթե ասենք մինչև Եվրոպայի 3-5-րդ տեղ են գրավում, մեր մարզիկները այդ դեպքում օգտվում են այդ արտոնությունից, բայց եթե միայն Հայաստանի չեմպիոն են կամ մի շարք մրցաշարերի հաղթող, դա չի օգնում դրանց, որ ասենք բանակի ծառայությունը անցկացնեն նմանատիպ կառույցներում։ Ինչ պատճառներով դեռ աշխատավարձները մեր մարզիչների ցածր է, դեռ
Բայց հույս կա մոտակա ժամանակում կավելանա նաև իրենց աշխատավարձերը։ Յուրաքանչյուր տարի մարզադպրոցներին տրված արձակուրդի շրջանում կատարվում են կոսմետիկ վերանորոգման աշխատանքներ սպորտդպրոցների, հովանավորների, ինչպես նաև Վանաձորի քաղաքապետարանի տրամադրած միջոցներով։ Մեծ ծավալ ու աշխատանքներ այսօր դեռ չեն կարող իրականացնել, որովհետև դրանք կապված են մեծ գումարների հետ։ Այսօր միայն ասենք, մենք խնդիր ունենք կառուցելու ծառամարտի մարզադպրոցը, որը ամբողջովին կիսատնակային պայմաններ և պայմաններ այսօր արդի մարզումների համար չի համապատասխանում, նախատեսված գումարներ կան և նաև մենք ակնկալում ենք, որ կօգնի նաև այդ հարցում մեզ նախարարությունը որոշակի գումարներով, քաղաքապետարանի հետ համատեղ և երևի այդ հարցը, եթե ոչ այս տարի, մյուս տարի արդեն միստումի կյանքի կկոչվի։ Շատերին է հայտնի, որ Վանաձորը մշտապես եղել է սպորտային հարուստ ավանդույթներ ունեցող քաղաք։ Այսօր էլ վանաձորցի մարզիկները աչքի են ընկնում հատկապես մենապայքարային մարզաձևերում։ Բռնցքամարտ, ջուդո, ըմբշամարտ սկսել են զարգացում ապրել խաղային մարզաձևերը, վոլեյբոլը և ձեռքի գնդակը։ Աշխուժացել է նաև քաղաքի սպորտային կյանքը, արդեն ավանդական դարձած 15-րդ մարզական փառատոնին, առաջին անգամ սեպտեմբերի 20-ին կհաջորդի քաղաքապետի գավաթ 2014 ֆուտբոլի առաջնությունը, որին կհաջորդի արդեն Վանաձորի օրվան նվիրված տոնակատարության շրջանակներում սպորտային միջոցառումների շարք։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մեր հաջորդ տեսանյութը ևս սպորտի բնագավառից է։ Վանաձորում մարզական միջոցառումների մասնակցում են ինչպես հաշմանդամություն չունեցող, այնպես էլ հաշմանդամություն ունեցող անձինք։ Մանրամասները տեսանյութում։ Սեպտեմբերի 6-ից 7-ը համաձայն Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի միջոցառումների պլանի շախմատի ակումբում անցեկացվել Վանաձոր քաղաքի հաշմանդամների նարդու և շախմատի առաջնություն։ Արագ շախմատի առաջնությանը մասնակցել է 14 հաշմանդամություն ունեցող անձ, առաջին տեղը գրավել Սարգիս Աթաբեկյանը վաստակելով 7 միավոր, երկրորդ տեղում Սայադ Յայլոյանն է 5.5 միավորով, երրորդ տեղում Համլետ Մեջլումյանն է 5 միավորով։ Նարդու առաջնությանը մասնակցել է հաշմանդամություն ունեցող 8 անձ, առաջին տեղը գրավել Սեյրան Ստեփանյանը, համապատասխանաբար երկրորդ և երրորդ տեղերը գրավել են Մխիթար Նանայանն ու Գագիկ Սերոփյանը։ Հաղթողները և մրցանակակիրները պարգևատրվել են Վանաձորի քաղաքապետարանի կողմից սահմանված պատվոգրերով և նվերներով։ Գոհար Մովսիսյան, Վանաձորյան օրեր։ Հաղորդման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ համայնքի խնդիրներին, մասնավորապես ինչից են դժգոհում Վանաձորի Մոսկովյան 10 հասցեի բազմաբնակարանի բնակիչները և ինչ առաջարկներ ունեն վերջիններս։ Իմացեք առաջարկվող ռեպորտաժից։ Ինչքան ուզում ես հիգենյատ ճիշտ պահի, հնար չկա, ստեղ բրծում չկա։ Ստեղից բրծում չկա, այս կռիսները մեզ ուտելու են։ Խոսքը Վանաձորի Մոսկովյան 10 հասցեի շենքի մասին է։ Գիշերվա հազարին բռնվուկ են խաղում առնետների հետ, դժգոհում են շենքի բնակիչները։ Մեր նկարահանման պահին շենքում աղբահանություն էր իրականացվում, բոլոր բնակարանների պատուհանները փակ էին գարշահոտությունը չշնչելու համար։ Ինչպես Մոսկովյան 10-ի բնակիչներն են ասում, աղբտանում են լավագույն դեպքում 15-ից 20 օրը մեկ։ Ինչպես գարշահոտությունից, այնպես էլ առնետների ինտերակցիայից ազատվելու համար բնակիչները մեկ ելք են տեսնում։ ծայր փակել, աղբար կդնել, ամեքը իրանց տնից ցելաֆոններով կտանենք ցեն, աղբար գցել ավելի հեշտ է, ժամուկեսը աղբը էս 3 ժամը, էս էլ ժամուկեսը տանում են, իսկ եթե աղբար կմլի 10 րոպեմ կտանենք կթափեն, շուշուտ էլ կթափեն ինձ։ Ես առաջարկում եմ այդ աղբատարը փակել, եթե այլ տարբերակ չկա, բայց կարծում եմ, որ դա մի քիչ ավելի խոր հարց է, քան այսպես մակերեսային քննարկել, որտեղ միջ այդ պետք է աղբար կտեղադրել, իսկ շուրջը շենքեր են բոլոր տեղերում, պիտի այդ հարցը լուծվի, աղբարքի հարցը լուծվի, հետո նոր մտածվի արդեն դա փակելու մասին, որտեղ շենքում հիվանդներ կան, շենքում ծերեր կան, և պիտի այդ մարդիկ ինչ-որ ձևով կարողանան նաև իրենց աղբահանման հարցը իրականացնել։ Օրերս շենքի նկուղային հարկերում իրականացվեցին դերատիզացիոն աշխատանքներ, բայց սա թերևս ժամանակավորապես կազատի բնակիչներին խնդրից։ Հարցին վերջնական լուծում գտնելու նպատակով բնակիչները կդիմեն քաղաքապետարան և կսպասեն պատասխանի։ Գոհար Մովսիսյան, Նարեկ Գևորքյան, Վանաձորյան օրեր։ Մեր հաջորդ տեսանյութը ևս պատմում է քաղաքում առկա խնդիրների մասին։ Դեռևս սեպտեմբերի 1-ին Վանաձորի քաղաքապետարանի բաժինների հաշվետվության ժամանակ եղավ հստակ հանձնարարական համայնքի ղեկավարի կողմից, այն է հնարավորինս արագ վերացնել ջրագծերի և գոյուղատարների վթարները քաղաքում։ Չնայած այն հանգամանքին, որ վթարներից մի քանիսի տեղ է քաղաքապետն անձամբ պատմացույց արեց, բայց Վանաձորում սեպտեմբերի 10-ի դրությամբ առկա է նմանատիպ 7 վթար։
Բոլորս ուշացվածա ջերմուղի տնօրենին համապատասխան ծառայություններից, որպեսզի վթարները վերացնեն եւ կոյուղի վթարներ եւ ջրագծի վթարներ։ Վարդանանց 62 հասցեն են, որտեղ կոյուղաջրերը ողողում են փողոցը, իսկ փողոցի երկայնքով կառուցված անձրևաջրատարը բուն գործառույթից զատ կատարում է կոյուղատարի դեր։ Ինչպես մյուս վթարների, այնպես էլ վերջինի դեպքում քաղաքապետարանը համապատասխան գրություններ է ուղարկել պատկան մարմիններին, արդյունքը սակայն առայժմ տեսանելի չէ։ Զգուշացել ենք վթարի վերաբերյալ, որ շուտապույտ վերականգնի վթարը, բայց մինչև հիմա առայժմ սայլի տեղի չի շարժվում, վթարը շարունակ մի ջուրի առայժմ Պատկերն ավելի վատթար է Ներսիսյան փողոցի 24-րդ դպրոցի հարևանությամբ առաջացած կոյուղագծի վթարի վայրում։ Այստեղ կոյուղաջրերը թափվում են ոչ ավել, ոչ պակաս անձրևաջրատարի մեջ։ Բազմից անգամ մենք առաջարկել ենք զեկուցել ենք ինձ, որպեսզի վթարը վերացնեն, բայց միջի մանդեղ կա գարշահոտ, ընդեղ կա լուրջ պրոբլեմներ, ջրմուղի հետ կապված կոյուղագիծը միացված է մեր անձրևաջրատարի հետ, որը որ լուրջ խնդիր է, մինչև հիմա ջերմուղ կոյուղի կազմակերպությունը այդ խնդրի լուծումը չի տալիս։ Մնում է հավատալ, որ մի օր Վանաձորում անձրևաջրատարն ու կոյուղատարը կծառայեն միայն ու միայն իրենց բուն նպատակին, իսկ թե երբ կգա այդ օրը, կհետևի մեր տեսախցիկը։ Կոյեմ Օֆսիսյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Ինչպես տեղեկացնում են Լոռի ջերմուղ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության լրատվության բաժնից, Վանաձորում առկա վթարների վերացման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Վթարավերականգնողական աշխատանքների ավարտի հստակ վերջնաժամկետ, սակայն ընկերության տեխնիկական տնօրենը դժվարացավ ասել։ Կատարվող աշխատանքների ընթացքը ևս ֆիքսել է մեր տեսախցիկը։ Կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Հաղորդման մեջ տեղ գտած մեր վերջին տեսանյութը Վանաձորում 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում կատարված աշխատանքներն է ներկայացնում։ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության 532 որոշումով 5-րդ հրատապ ծրագրով Լոռու մարզպետարանին հատկացվեց 747 միլիոն դրամ ճանապարհաշինություն և դպրոցաշինություն իրականացնելու նպատակով։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում մարզկենտրոնին հատկացվել է 190 միլիոն դրամ, որից 120 միլիոնը ճանապարհաշինության, 33.5 միլիոնը դպրոցաշինության և ևս 36.6 միլիոն քաղաքի երկու բակերի ասֆալտապատման և բարեկարգման համար։ Դեռևս 4-րդ հրատապ ծրագրով Վանաձորում վերանորոգվել է Տիգրան Մեծի Պողոտան, Թումանյան և Լոռու հրապարակները, բայց մասնավորապես Լոռու հրապարակում աշխատանքները թերի էին մնացել գումարը չբավականացնելու պատճառով։ Եվ քաղաքապետի և մարզպետից ունենք հրահանգ, որ անպայման այդ կիսատ հրապարակը ավարտենք, և ինչպես տեսակ երկու հրապարակները կապող փողոցն էլ մնացի, այսինքն այս գումարը հիմնականում դրվեց մեր սկսած ծրագիրը ամբողջությամբ ավարտեց։ Այսօր դուք արդեն աշխատանքը ավարտվել է, տեսնում եք, որ Տիգրան Մեծ, Թումանյանի հրապարակ և Լոռու հրապարակ միացնող ամբողջությամբ եզրակարերը փոխվել է և բավականին որակով ասֆալտապատում արվել։ Մոտ 3 միլիոն դրամ էլ հատկացվել է դեպի սրտաբանական հիվանդանոց տանող ճանապարհի փոսային նորոգումների համար, 8 միլիոն դրամ տրամադրվել է Վանաձորի հարակից Բազում համայնքի ճանապարհի վերանորոգման համար։ Քաղաքաշինության վարչության պետի խոսքով ամենաուշը մինչև հոկտեմբերի 10-ը կավարտվեն նաև բակերի բարեկարգման աշխատանքները։ Ներկադրությամբ 2 բակ են գարել, ուրեմն մեկը Վանաձորի Նայրի 3 հուշարձան բարձացող այդ առաջի 5 հարգանու բակնա, շատ գեղեցիկ արվելա, երևի մենք կնանք ձեր հետ միասին։ Ներկադրությամբ ամենամեծը դիմաց թաղամասին Լոշի փուր բարձացող այդ շենքերի 2-3 շենքի բակը արվում, այնտեղ շատ լուրջ աշխատանքը, գումարը մեծա, 20 միլիոնի մոտիկ գումարա դրված, որովհետև այնտեղ ջրահեռացման համակարգն էլ ենք փոխում, որովհետև շենքերը իրենք ցածր են, այնտեղ լուրջ խնդիր կա անձրևների ժամանակ, ասենք ջուրը հավաքվում է։ 5-րդ հրատապ ծրագրով տրամադրված միջոցներով Վանաձորի մի շարք դպրոցներում ևս իրականացվել են վերանորոգման աշխատանքներ։ Վերանորոգվող դպրոցների ցանկը կազմել է Լոռու մարզպետարանի կրթության վարչությունը ըստ հրատապության։ Դպրոցները բոլորը ավարտվել են, Վանաձոր քաղաքում ուրեմն դպրոցները 12-րդ դպրոցի տանիքն է, մենք նախորդ փուլերով 12-րդ դպրոցում էլի տանիք էինք վերանորոգի և ջեռուցման համակարգ, ընդեղ մի կորպուսը մնացել էր, տանիքը ամբողջությամբ փոխվել է, ընդեղ հարթ տանիքա, մենք
սարքել ենք երկ տեկտանիկ, ուրեմն 6-րդ դպրոցում մենք նախորդ ծրագրով 2 տանիք ենք հիմնանորոգել, արեցինք 3-րդ տանիքը եւ ցածր դասարանների այդ սանուզելը լրիվ վերանորոգեցինք։ Ուրեմն 23-րդ դպրոցը տանիքը ամբողջությամբ փոխվեց, որովհետև շատ վատ վիճակը մեր։ 6 միլիոն դրամ հատկացվել է Վանաձորի 9-րդ դպրոցին ներքին հարդարման աշխատանքների համար, իսկ քաղաքի 4-րդ, 19-րդ և 25-րդ դպրոցներում սանհանգույցների վերանորոգման մեծածավալ աշխատանքներ են իրականացել դպրոցների խնայած միջոցներով։ Մարզպետարանն էլ օգնել է նախագծան նախահաշվարկային աշխատանքներում։ Ընդհանուր առմամբ նախատեսված բոլոր աշխատանքները ավարտական փուլում են։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսպիսին էր Վանաձորն այս շաբաթ, իսկ դուք շարունակեք հետևել քաղաքի անցուդարձին։ Ձեզ ուզող հարցերը կարող եք ուղարկել Վանաձորյան օրեր @mel.gov.gr էլեկտրոնային հասցեին, և մենք կբարձրաձայնենք դրանց մասին։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Եղեք լավատես։